ոչինչ չունեք ասելու։ Չէ, չունենք ասելու։ Կարող եմ նայել էքսպերտիզայի արդյունքները։ Խնդրեմ։ Այդ զենքը մի մեջն։ Ե՞ր, երեք քոնն էր։ Հիմա այդ զենքը իմն է, բայց այդ զենքը մի տարի էլ չկա, որ ինձ մոտ է։ Մի տարի էլ չկա։ Չէ, չկա։ Հիմա դու ուզում ես, որ ես քեզ հավատամ մենակ ազնիվ խոսքով, հա՞։ Վարդան, ասա, որտեղից քեզ այդ զենքը։ Համա միտեմ, ասա, այդպես ավել լավ կլնի քեզ համար։ Այդ զենքը հորս իրերի մեջ էր, իսկ հայրս մահացել է մի տարի առաջ։ Մի տարի թե մի քիչ շատ։ Մի քիչ շատ։ Մի տարի ու մի ամիս, մահացել է սրտի կաթվածից։ Չէի ասի, թե հայրդ փայլում վարքագիծ է ունեցել, բայց հիմա ես նրան չեմ կարող հարցաքննել։ Այդ զենքը նրա անունով գրանցված չի եղել, և ընդհանրապես ոչ մեկի անունով գրանցված չի։ Այնպես որ հիմա ինքդ քեզ մոտ է, փաստը դա է, իսկ ինձ փաստերից բացի ոչինչ չի հետաքրքրում։ Ու հիմա ինչ։ Գումարի։ Ինչը գումարը։ Տարիներն ու հոդվածները։ Կամաց, կամաց ավելանում են։ Ես եմ դեպքում, որ ես դարձեմ պարզը, թե դու Տիգրան գնունու կատարած հանցագործություններին որին ես մասնակցել։ Կարեմ քնել։ Լավ, դե գնա, կհակնվեմ, կգամ։ Լավ։ Ես մի քանի շատ կարևոր գործ ունեմ։ Ես քեզ կտանեմ։ Իսկ չեմ կարող ես ինքս։ Սառ ասեցի, ես քեզ կտանեմ։ Էլի սկսվեց, հա։ Լավ, ոնց ասես։ Ուսանստո, մենք միասին գնանք, որ գնալու ես, լավ։ Հասկացանք իրար։ Հա։ Լավ, դա ես ներքևում եմ քեզ եմ սպասում։ Պապա այդ դրբաս չեն թողնում։ Դեռ չեմ։ Բա երբ։ Չգիտեմ, սեր, ես էլ եմ սպասում։ Մարզասրահում ձեր մասին էին խոսում։ Ուշադրություն մի դարձրա։ Ասում էին, որ ամեն ինչ կորցրել եք, այլ ոչինչ չունեք։ Մարդիկ սիրում են իշխատ լուրերի մասին խոսել, իսկ լավի մասին չեն խոսում։ Բայց այդ ճիշտ է։ Ինչը։ Դե որ ամեն ինչ կործրել եք, այլ ոչինչ չունեք։ Սառա, ես ասեցի, չէ, ուշադրություն մի դարձրա։ Հա, բայց… Սառա, դու քանի օր մեր տանս դու չգիտես, որ մենք լուրջ խնդիրներ ունենք, հմ։ Այսինքն այդ ճիշտ է։ Սառա, ամեն ինչ կանցնի, պապան կգա տուն, ամեն ինչ լավ կլինի, քան մի մտածի։ Ինձ թվում է, թերթերն ու մարդիկ չափազանցնում են։ Սառա, արդեն ասացի,
Պապան դուրս կգա, ամեն ինչ լավ կլինի։ Իսկ ձեր ընկերությունը, փողերը։ Ինձ համար դա կարևոր չի, սար։ Ինձ համար միայն կարևոր է, որ պապան շուտ գա, կողքս լինի, առողջ լինի, մեր կողքին լինի։ Իսկ մնացած ինձ համար այդքան կարևոր չի, հասկանում ես։ Այսինքն։ Այսինքն, սարը, ներքևում ես քեզ եմ սպասում։ Ես արդեն ինձ հետ լավ չեմ զգում այս տանը։ Իսկ հետո ինչ ա լինելու։ Փաստորեն ես չեմ ունենալու այն ամենը, ինչի մասին որ երազում էի։ Այլ ինչի համար էր ես ամեն ինչը։ Ոնց եմ սզվում։ Սենց սողացուց արավ երկար չի դիմանը, ես պետք է ասեմ Արմանին, անպայման։ Ուրիշ ելք չունեմ, եթե հիմա չասեմ, հետո ուշ կլինի։ Չեմ կարող, ես Արտակին խոստացել եմ։ Եթե ուզում եմ օգնեմ, ուրեմն մինչև վերջ կօգնեմ։ Աստվածի, ինչ անեմ ես, չասեմ Արմանին, բայց Արտակին էլ ես վիճակում չեմ կարող պահել, անհնար է, արդեն գնալով վատանում է։ Ինձ ով պետք ա օգնի, Տիգրանը չկա, Նարեկը նենց վիճակում ա, որ հիմա ինձ չի օգնի, ես արդեն իրոք շատ եմ վախնում։ Եթե Արտակի հետ մի բան պատահի, հանդիպենք։ Ինչ ա եղել։ Կհանդիպենք, կասեմ։ Անի, ինչ ա եղել, ձայնդ դողում ա։ Արման, հեռախոսով չեմ կարող ասել։ Ասա, որտեղ ես։ Ես հիմա ավելի լավ ա իմ տուն գաս կես ժամից։ Հենց հիմա կգամ։ Կես ժամից, Արման։ Լավ։